վերցրեց այն հիմնական ուղղությունները, որով մենք աշխատում ենք, օրինակ հազգային ժողովի նախագահ Արարատ Զանակ գրեց իր նամակները թե ՀԱՊԿ-ի խորտանի բոլոր ղեկավարներին, թե ՀԱԿ-ի, որին հետո դուք պարոն Ջան բոլոր ուղություններով աշխատեցիք, ԵԽԽՎ-ի պարագայում Ռուբեն Ռուբինյանն էր աշխատում, ու շատ կարևոր էր նաև բարեկամական խմբերի մոբիլիզացիան, որովհետև ըստ էության դա թույլ էր տալիս կոնկրետ բարեկամական խմբի ղեկավարին կապել իր գործընկերների հետ և ստանալ այդ դատապարտող հայտարարությունները։ Տիկին Հայրապետյանը ճիշտ նշեց, որ շատ կարևոր էր ունենալ թե այսպես ասած միջազգային կառույցների բավականին բալանսավորված այդ հայտարարությունները, որովհետև դրանք ցույց էին տալիս, որ իրավիճակի նկատմամբ միջազգային հանրության ուշադրությունը բավականին մեծ է նույնիսկ պանդեմիայի պարագայում, որովհետև այդ պանդեմիայի պարագայում այդ ագրեսիան, որը Ադրբեջանը սանձազերծել էր, նաև դա էր իր մեջ բավականին լուրջ ուղեղ սպանանում, որ ընդհանուր զինադադարի կամ խաղաղության պարագայում ֆորմակի անդամ երկրները համաձայնվել էին դրան, ու տարօրինակերպով Ադրբեջանը չէր համաձայնվել այդ զինադադարին, հենց սա էր նաև այն կարևոր ներքին ուղերձներից մեկը, որ կար, և իրականում խորհրդարանի, այս նոր խորհրդարանի գործունեության ամբողջ այս ընթացքը բերել է նաև այն հաջողություններին, որոնք մենք ունեցել ենք կոնկրետ բարեկամական խմբերով, չգիտեմ, Ավստրալիայից մինչև Ամերիկա, Կիպրոսը, Հունաստանը, Իսպանիան, Իտալիան, շատ կարևոր էր ԵՄ փոխնախագահի, խորհրդանի փոխնախագահի հայտարարությունը, բայց դրա հետ մեկտեղ կար նաև մի շատ կարևոր բան, որ մենք ունենք ընդհանուր տեղեկատվական կառույց, վստահություն դրա նկատմամբ, այսինքն հիմնական տեղեկատվական անվտանգության տեսանկյունից վստահություն, երբ որ ունենում ես պետական տեսակետի նկատմամբ, հնարավոր չի լինում խոցումներ անել, ու մենք տեսանք, որ բավականին լուրջ ռեսուրսներ էին ծախսել ադրբեջանցիները, չգիտեմ, տարբեր ֆեյք կայքերի, բոտերի էին հասել և այլն, ու այստեղ նաև խորհրդարանի դերը որպես ավելի անկաշկանդ մարմնի շատ կարևոր է, որովհետև կարող է ԱԳՆ-ի հայտարարությունը, ու Ուկրաինայի պարագայում մենք տեսանք փոխնախարարն էր, կարծեմ, Ուկրաինայի, որ հայտարարություն ուղղեց, և արդեն բարեկամական խմբի երկու պատգամավորներ իրենց հայտարարությամբ ու հակարակվեցին, ու շատ կարևոր էր հենց խորհրդարանի այս դերը, որովհետև խորհրդարանականները որպես կանոն կաշկանդված չեն օրվա իշխանությունների այսօրեական, այսպես ասած, լուծումները, ու շատ կարևոր է ցույց տալ, որ միատար չեն այն երկրները, ովքեր դատապարտում են, և միատար չեն այն երկրները, ովքեր սատարում են, ու այստեղ աշխատանքը անելը հատկապես կարևոր է ապագայի համար, խնդիրները, որ պետք է մենք կարողանանք նաև մեր համար ավելի լավ, այսպես ասած, լուծումներ գտնենք, դա նաև այս ամբողջ եղած փաթեթի, նույն մեծամորի նկատմամբ սպառնալիքի, նույն Ծիրանի, օրինակ հետաքրքիր բրենդավորում էր գնում արդեն Ծիրանը որպես Africa Diplomacy, այդ ամեն ինչը տանել առաջ, որովհետև դա չպետք է սարի թեկուս պանդեմիայի պարագայում ու ունենալ դրա փաստաթղթավորումը և բոլոր հնարավոր խորհրդանականների հարթակներով այս հարցերը բարձրացնել, որտեղ ԵՏՆ-ը ինչից շատ նեղվում էին նաև հարևանները նախաձեռնողականությունից, ու այստեղ այս գրանցումներից հետո այդ քայլերը անելը ինձ թվում է շատ կարևոր կլինի, ու նաև ես ուզում եմ շնորհակալություն հայտնել այս գերատեսչությունների բավականին սինխրոնիզացված աշխատանքի համար, ու դա էլ է շատ կարևոր, որովհետև համբնան համագնել իր հետևից ոնդ որում դրա հետ կապված պարոն Ավետիսյան հենց այսօր Ադրբեջանի առաջին փոխնախագահ Մերի Բանալիևան խոսել է, թե ինչ վատ են իրենց պահել ադրբեջանական ԶԼՄ-ները պատերազմի օրերին, այդ ագրեսիայի օրերին, թե ինչ սխալ տեղեկատվություն են տարածել, մաղադրել են նրանց թշնամական դիրքորոշում ունենալու մեջ, և դա ևս մեկ անգամ գալիս է փաստելու, որ այդ համակարգված մեկ կենտրոնից կազմակերպող վստահելի հանրային վստահություն վայելող տեղեկատվությունը բնականաբար տալիս է ցանկալի արդյունքը և ավելի մոբիլիզացիոն կարծես իրավիճակում ենք հայտնվում, ու ձեր նշած բոլոր քայլերը իհարկե նաև համակարգվում էին արտաքին հարաբերությունների հանձնաժողովի նախագահի կողմից, և այդ ամբողջ համակարգվածությունը, սինխրոնիզացումը մեր քայլին, ինչպես նաև այդ հեկուս կարճ երկու տարիների ընթացքում ձեռք բերած անհատական կապերը տալիս են իրենց
կարևոր արդյունքները, բնականաբար դուք ճիշտ եք ասում, դրանք պետք է լինեն շարունակական, նույն ձեր նշած դրույթներին կավելացնեն Բաքվի հակահայկական ցույցերը, եթե մենք այդ ամենը որպես արտաքին քաղաքական խորհրդարանական գործիք հակասում, մենք պետք է արդեն մեզ հետ տանենք այն հարթակներ, որտեղ մենք ներգրավված ենք։